երեք ժամը վեցին հանդիպեցինք գլխավոր ճարտարապետի հետ իր երիտասարդներն էին Լիլիթ Գալստյան ես մեզ երկար բարակ ցույց տվեցին նկարներ այստեղ էս գտնենի եւ ասացին որ այ ապա համոզում էին որ սա այս կրպակները ոչ թե գազոնի վրա են դրված այլ ճանապարհի վրա են դրված հիմա ես չգիտեմ ոնց ապաշնասում գնացեք տեսեք նկարները բերել են երեխեքը ծառերի արանքում դրված են եթե գազոն չի ծառը ինչ գործ ունեն դեղ ճանապարհի վրա ծառ կլինի մեզ էլ մտցրել են սուպարի չի լեղ գովեցավ ծառը Այազի, ո՞նց եք։ Գումես մոծա դու։ Այազի ջան։ Պատեր սիրեց ինքս մեկան։ Ղայ ծավը տանեմ։ Ուջուր։ Որ իրասարտով էլ չի ինքը ինչի՞ համար։ Դե հիմա այդ հարցը մնում է օդի մեջ։ Եվ պատասխանը բոլորը։ Ասում եմ, այդ պատասխանը չեմ կարողանում չտել։ Աբովյանից հանել, վերել մտցնել այդ ծառերի մեջ։ Ոսոսի իրար կպած ժողովուրդ։ Թեպե կանգնում այս հետ չեք շարժվում։ Ոչ մեկ չի շարժվում։ Ողկա բրեք ներավս քշի։ Չեք շարժվում մերը։ One, two, three, cheese. Shot Messi. Nasi mikal che mikani kalara che kehto kala. Hanji. Na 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 hanji. Առաջ գնալ չկա։ Բարտա դեսնում ես բրովս ա քշում։ Որո՞նք։ Ինչ ես դու կանոն կանգնել։ Իմ բրով ա քշում, ո՞ղ քշի։ Ջայլերի կյանքը քո համար թանկ չի քշի իրանց վրա։ Շնորհակալություն անօրինական է։ Տուննել է ձևա շիվը։ Տեղ շնորհակալություն անօրինական է։ Դես տունը որտեղ ա շիվը։ Ինչ կշի։ Սահանային այգի է, որը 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 սահանային այգի է, որը
Եթե ստեղ մեքենան մատուցողությունը չունի, իսկ ոնց հասկանում եմ ապացուցման այս փաստը ձեր մոտ չկա։ Ստացվում իհարկե պարզապես։ Ստացվում նաև մեքենանը հասարակական կարգը խախտում։ Սկսենք այդ երկու կողմից։ Ուր ասենք, ոնց եք դուք։ Հիմա ենթադրենք ստեղ ինչա ստացվում։ Հասարակական վայրը։ Մարդիկ խաղաղ ցույց են անում, դեռևս հասարակական կարգը չի խախտվում, մեքենան եկել հայտնվել է։ Եթե դուք ներկայացնում եք փաստաթուղթը, եթե ձեր վրա չի պարտավորություն, այ մեքենան աշխատակիցները ում գործողությունը պատվերը որ կատարում են նա պարտավորվում է ներկայացնել ձեզ կանայք որ ընդհանրապես ապրեք դրա համար մեքենան ուզում է շարժվի առաջ մարդիկ դեմը բայց ինչ հիմքի վրա է ասում էս մեքենան մեքենան ստեղի հիմա մեքենան շարժվում շինարարության շինարական աշխատանքը բայց այդ շինարական աշխատանքը շինարական աշխատանքը պետք է ունենա ես հազարան հավաս Ես քաղաքապետարանի ներկայացուցիչն եմ ճկվարցունից Աղաբեկյանն է։ Այս ծրագիրը իրականացում է տվյալ հատվածի ընդհանուր կառուցապատման ծրագրի շրջանակներում։ Հիմա այս փուլում հիմա տաղավարների տեղադրումն է իրականացվում, որ հետ վանը ըստ աշխատանքային կարգի իրականացվելը ճեմուղիների բարեկարգումը կենտրոնական ճեմուղու բացումը կատարվելու։ Պարոն Աղաբեկյան, այս տարած հանրային այգի է։ Հանրային այգու նպատակային նշանակության փոփոխության վերաբերյալ որոշում կա։ Գլխավոր հատակագծը չի բացառվում, որ կարող է տենցել։ Գլխավոր հատակագծը մնալու է հանրային այգի։ Իրան դուք օրենքի խախտումով եք տվել այս տարածությունը, եթե տվել է։ Օրենքի խախտում չի բանալվել։ Գլխավորը քանդում է հանրայինին, հանրությունը հիմա եկել է Եվ մի բան, հիմա դուք նշեցիք, կներեք։ Հիմա դուք նշեցիք, վերադարձում այգի բարեկարգումը, սարքումը, կանաչ տարածքներ ավելացումը։ Ցույց կտաք, որտեղ է նշված, որպեսզի այսպիսի կառուցումներ լինեն։ Հիմնովի գլխավոր Երևանի գլխավոր հատակագիծը եւ կենտրոնի կառուցապանը։ Ուղի դա չէ, դա սրանք սպասարկման տարածքներ են դա։ Տաղավար են սրանք։ Տաղավար չի, սրանք Այգուն ինչով են սպասարկում։ Ինչ է սպասարկում։ Այս տաղավարները այգուն ինչով են սպասարկում։ Ինչով են օգնում։ Եթե դրանք սպասարկման տարածքում երեխաներ կարող են։ Այգին ասեք, այգի ասելու մենակ ասենք բանա, ինքը մենակ ճեմուղի է, հա։ Այգին այգի է։ Չի կարող այգու լինել։ Այգուն պետք է լինի։ Այգուն չի կարող լինել։ Լավ, մի հարց մենք կգնանք։ Եթե դու քաղաքապետարան ներկայացնես, քաղաքապետը անձամբ դա դերակրվել է ես իրամոտ հյուրը, ինքը անձամբ ասաց որ կոնկրետ այդ խոհանոցի տարածքը որ սարկում է, որ նաբանտ անդին է։ Ահա մոնտաժ պետք է բարի։ Կոնկրետ պատասխան։ Որը ասաց չի դանան գստացնում այն։ Մենք անդրադառնում ենք ասաց ես չեմ ներել։ Քաղաքապետային կողմից։ Սա անօրինական է։ Դե քանդեք։ Անօրա ջան, ասել է անօրինական, լսում եք։ Սա անօրինական է։ Այս են դեռ որ մենք մնում իրանի բաց։ Միրոպե։ Դե՞տ եմ ասում։ Միրոպե կներեք։ Էս արարատ որ Պատերը քանդվում է։ Կոնկրետ ցույց տվեք իմանան։ Բոլորը ստաղավոր։ Պատերը քանդվում է։ Որն է։ Այն կողմը։ Հիմա գնանք նաև միտեղ սփարմարտեք, որ ես հասկանամ։ Մեքենան գնաց։ Ենկո, մենկո, գնատ է։ Հանիս։
Oh,